Vočin bol, rin sa drive news, ne zese točne. Dzun, curt, kami, bajc, barcer, tramadrycion. Asam inči. Այսօր հաղորդումը կսկսենք մի քիչ ուրիշ ձև, կսկսենք մի հատ պատմությունով։ Պատկերացրեք, ուրեմն Շվեցարիա, Ժնև, Ժնևի ավտոսրահ, այն մեծ, գեղեցիկ, ճոխ, սենց ամենամյա Ժնևի ավտոսրահն է։ 100 հազարավոր մարդիկ, լրագրողներ, բիզնեսմեններ, ավտոսիրահարներ, մի խոսքով են որ խառնաշփոթ։ Ներկայացված է 100-ավոր ավտոարտադրողների նոր մեքենաներ, բարև ձեզ։ 100-ավոր ավտոարտադրողների նոր մեքենաներ, նոր մոդելներ, մեկը հորինել է նոր գեղեցիկ լուսարձակ, մյուսը այնտեղ նոր գույն է ստացել մեքենայի վրա, մեկը էլեկտրական նստարաններ է դրել նոր մոդելի վրա։ Մի խոսքով, բոլորը սենց իր առանցում, սենց պատկերացրեք, մեկ էլ թմբուկների ձայն, դրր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 ր
գեղեցիկ հագնված տղամարդ հանում են մի մեքենայի վրայից կտորը։ Երբ հանում են այդ կտորը, բոլորը քարանում են։ Քարանումը ամբողջ այդ ավտոարդյունաբերության աշխարհը։ Այո, քարանումը, քար լռություն, եւ այսպես վերևից շատ բարձր, sense գահին նստած, sense թեթև, բայց միևնույն ժամանակ շատ ծանր քմծիծաղով այդ իրադարձությանը նայում է Մերսեդեսը։ Այո, դա 1991 թվականն էր, իսկ այդ մոդելը W140S600-ն էր։ Այդ տենց լեգենդար մեքենա, որը փոխեց ամբողջ ավտոարդյունաբերության աշխարհը մեկ ակնթարթում։ Այս մեքենան իսկապես իր դասում պատմությունը լիովին փոխել է։ Ու այս մեքենային անկախ իր շարժիչից, ինչ շարժիչ է եղել տեղադրված 140-ի վրա, միշտ ասել են S600, դա եղել է արդեն այն նոմինալ բիզնես դասի, չէ, լյուքս դասի, S դասի, կառավարական դասի նոմինալն է եղել։ Բոլոր ավտոարտադրողները այս մեքենան տեսնելուց հետո այն ամեն մեկը sense վազել է մի անկյունա մտել, մեկը սկսել է ներվային ծխել, մեկը եղունգներն է կրծել, sense մեկը գորալով վազում էր, մեկը կուբիկ ռուբիկ էր հավաքում, մի խոսքով այն որ մի հատ աժիոտաժ խառնաշփոթ, որովհետև բոլորը հասկանում էին, որ այս մեքենային, այս մոդելին հասնելը այդ ժամանակներում գրեթե անհնար էր։ Ասեմ ինչի, դեռ կոնկրետ այս մեքենայից չեմ խոսի, ընդհանուր 140-ի պատմությունից կխոսեմ, որովհետև այս մեքենան, այս տարբերակը լրիվ առանձին պատմությունը։ Ասեմ ինչի, որովհետև այս մեքենան 1991 թվականին, W140-ը, այն կարգի հագեցված է եղել, այն կարգի լծված այն տիպի տեխնոլոգիաներով, այս մեքենայի վրա առաջին անգամ ուրեմն տեղադրվել է պարկտրոնիկ հասկացողությունը, առաջին անգամ տեղադրվել է երկշերտ ապակիներ աշխարհում, ավտոարդյունաբերության ընդհանրապես աշխարհում, ոչ թե Մերսեդեսի մոտ։ Այս մեքենայի վրա առաջին անգամ տեղադրվել է այդ հակասահեցնող համակարգերը, որը մինչև այսօր աշխատում են նույն սիստեմով, համարյա գրեթե նույն սիստեմով, այն պատուհանները, որ բարձրանում են, ձեռքդ պահում ես, կամ չգիտեմ, որ մի բան լինում, արանքը կանգնում է նոր մեքենաների վրա, այնպես գլուխ են գովում, բան 1991 թվականին այդ սիստեմը եղել է այս մեքենայի վրա, կողային անվտանգության բարձիկները, այդ որ զանավեսկը ասում են, այս մեքենայի վրա առաջին անգամ, ու մի շարք այնքան բան աեղել, ուղղակի սաղ չեմ կարող հիմա թվարկել, մի շարք բաներ եղել է, որը եղել է այս մեքենայի վրա առաջին անգամ, այսինքն աշխարհում առաջինը տեղադրվել է այս մեքենայի վրա, ու այն տիպի հագեցված աեղ այս մեքենան, այն տիպի լծված ինչ-որ տեխնոլոգիաներով, նորարարություններով, նորամուծություններով, այս մեքենային, օրինակ, այդ թվականին, 1991 թվականին, ըստ ձեզ, ինչ կարող էին ասել, ինչպես կարող էին քննադատել, դա ես կասեմ հաղորդման վերջում, դուք ես ընթացքում կարող եք մտածել, պատկերացրեք իդեալական ավտոմեքենա, շատ մեծ, իր դասում ամենամեծը, ամենահարմարավետը, ամենահզոր շարժիչով, կարող ավելի հզոր շարժիչներ եղել են ուրիշ մոդելների վրա, բայց
մի խոսքով ասեմ, որ նույնիսկ պլանավորում էին Mercedes-ը 8 լիտրանոց V16 շարժիչ տեղադրեին այս մեքենայի վրա, բայց դա այդ էկոլոգիական այդ նորմեր բաներ, քանի որ խստացրեցին, չարեցին դա։ Հա, վերջում հիշեմ, ասեմ, թե ինչպես են քննադատել այս մեքենային, այո։ Լավ, դեռ շատ կխոսենք այս մեքենայից, շատ խոսելու բան ունենք իհարկե, բայց հիմա այս պահին անցնենք կոնկրետ այս մոդելին։ Ուրեմն այս տարբերակը, նախ եթե գիտեք 140-ը, շատերդ հաստատ գիտեք, ու շատերդ ինձնից շատ գիտեք այս մեքենայից, որովհետև 140-ի սիրահարները են, որ աշխարհի երեսին ինչ կա, գիտեն 140-ի մասին, այնպես որ եթե հանգարց սխալ բաները լասեմ, մորթել չկա։ Ուրեմն, գիտեք, որ 140-ը 1998 թվականով ավարտել է իր մոդելային շարքը, արդեն 220 թափքն է դուրս եկել, բայց այս մեքենան 1999 թվականի արտադրության է, ու ասեմ ավելին, դեկտեմբեր, այսինքն համարյա 2000 թվականի, կասեք ոնց, ասեմ, սա B7 զրահապատ տարբերակն է, ովքեր գիտեն, հիմա թեթև կշշմեն, ովքեր չգիտեն, ասեմ, սա ամենածանր, ամենազրահապատ, ամենաապահով ու ամենա տարբերակն է։ Այս մեքենան կշռում է 4.2 տոննա, պատկերացնում եք, 4.2 տոննա, այդ մոտավորապես 4 հատ մինի կուպերա, մոտավորապես 2 հատ այս նոր այս կլասերից է, մի խոսքով 4.2, մենակ այս դուռը, մենակ այս մեկը, 150 կիլոգրամը, ու մենակ ես չէ, դրները, 150, այսինքն 600 կիլոգրամ, մենակ դրներն է, պատկերացնում եք։ Հիմա ես ձեզ ցույց կտամ պատուհանների հաստությունը, եկեք, արի, պատուհանի հաստությունը, այսքան, մոտավորապես 8, 9, 10 սանտիմետր, ես չգիտեմ, ինչով կարելի է վնասել ես ապակին, չէ, վնասել սենց կարելի է բնական, բայց սա նախատեսված է, օրինակ սովորական 140-ները, շատ դեպքերում, չգիտեմ բոլոր այս 600-ները, թե էլի տենց որպես օպցիա, բայց այն երկշերտ պատուհանները, որ կան, ինչ-որ չափով էլի ապահով են, երևի արտրճանակի կրակ կարող են պահել, բայց այս մեքենան, ուրեմն, դիմանում է ակա կալաշնիկով տեսակի ավտոմատներին, ներնակներին, գրանատամյոտ ոնց է հայերեն, ոչ ոք չգիտի գրանատամյոտ ոնց է հայերեն, գրանատամյոտի կրակին է դիմանում, նույնիսկ չգիտեմ կհիշեք թե չէ, բայց 1997 թվականի, երբ Վրաստանի նախագահ Էդուարդ Երանը, մի խոսքով, Շևարնաձեի վրա հարձակում կատարեցին։ Нередко бронированные Мерседесы спасали жизнь своим владельцам. Одно из самых громких покушений произошло в 1998 году на президента Грузии Эдуарда Шеварднадзе. По президентскому 140-му был открыт шквальный огонь из автоматов и гранатометов, когда он двигался ночью по городу. Один из гранатометных снарядов взорвался перед автомобилем, а второй попал в капот, разворотив его. Автомобиль все равно удалось вывести из-под огня. В салон не попала ни одна пуля, и президент остался жив. Компания Mercedes-Benz тут же вручила президенту Грузии новый 140-й. Ու մեջի մարդկանց, ոչ վարորդին, ոչ Շևարնաձեին, ոչ մի բան չի եղել, անիվները, ռեզինները, հա, զրահապատ են, ու ենքան զրահապատ, որ թույլ են տալիս, հիմիկվա էլի կան տենց զրահապատ անիվներ, որոնցով կարելի է երթևեկել, եթե հանկարծ վնասվում են, կարելի է երթևեկել, կարծեմ 50 կիլոմետր, թե ինչքան, բայց
այս մեքենայի զրահապատանիվները թույլ են տալիս երթևեկել վնասվելու դեպքում, այսինքն լիովինն է, որ sense ոչնչանում, հա, թույլ են տալիս երթևեկել 200 կիլոմետր, բայց դե բնականաբար այստեղ փոխել են, որովհետև դա անիմաստ է Հայաստան, պատկերացնու եք այդ մեքենա, այդ անիվները շատ ծանր են, շատ սովորական անիվներից 20-30% ծանր են, ու այդ անիվներով համեմատած բավականին չոր է մեքենան լինում, ու Հայաստանում մեր շատ սիրելի փոսերի ու այդ անհարթությունների մեջ բնականա մի քիչ դժոմա մեքենայի կոմֆորտը, իսկ այդ անիվները եթե հանկարծ տեղադրես սովորական 140-ի տակ, հաստատ են ընթացային մասերը շատ շուտ շարքից դուրս կգան, ուրեմն այ մի արգելի վրես մի արի շատ ծանր է, հիմնականում 140-ների վրա, հա, 140-ի վրա նույնիսկ առաջին անգամ էլի պատմության մեջ հորինվել ու տեղադրվել է այն, ռուսերեն ասում են դավոճիկի դվիրեի կամ պրիսոսկային ասում, այն որ դուրը դնում ես առանց ուժեղ փակելու, ինքը քաշում փակում է, դա էլի առաջին անգամ ես մեքենայի վրա եղել, այս տարբերակի վրա չկա, որովհետև ասենք 150 կիլոգրամանոց դուրը ուղակի չէր կարող, էլ մի խոսքով չէր կարող նման բան լինել։ Շարունակելով անվտանգության թեման, անցնենք սրահ, նայք, այսպիսի մի կոճակ կա այս սրահում, որը երկակի սենց պաշտպանությունով, պլոմբով, հանկարծ, եթե մեքենայի վրա լինում ատենց հարցակում, ինչ-որ վտանգավոր սենց պահա ստեղցվում, կամ այրվում է մեքենա, մի խոսքով լավ բան չի լինում, բեռնախցիկում կա հատուկ բալոն, որի մեջ տենց զտված փրփուրը, եւ այս կոճակը սեղմելուց ամբողջ մեքենան տենց պատվում է փրփուրով, ու այդքանով չեզոքացնում է կրակը, ու թույլ է տալիս, որ ոչ ոքին ոչ մի բան չլինի, դիմապակին ու հետևի ապակին, նայեք, այն ժամանակվա համար բավականին մեծ կանգնակներ ունի այս մեքենան այս կողքի հատվածներում, այդ հիմիկվա մոդայ է էլի, որ սենց ամեն ինչը մեծ անեն, որ ոչ մի բան չտեսնես այս հատվածում, հա, ինչը շատ վատ է, իսկ հին մեքենաները, եթե հիշում եք, բավականին բարակ ու տեսադաշտը բավականին մեծ էր, բայց այստեղ ինչի է այսպես արված, ու դրսից էլ, որ նայում եք, այնպիսի տպավորություն է, որ դիմապակին էլ, հետևի ապակին էլ սովորականից փոքր լինի, բայց այդպես չի, ինքը փոքր չի իրականում, սա արված է նրա համար, որ յուրաքանչյուր ապակի ինչքան էլ զրահապատ լինի, ես էլ այս կողքի ապակիների նման, մոտ մի ես հաստության էլի, ինչքան էլ զրահապատ լինի, ինքը ունենում է թույլ կետեր, ու այդ թույլ կետերը լինում են հիմնականում եզրերի մոտ, այստեղ ապակին ուղղակի մցրել են կանգնակների մեջ, որ էլ ավելի ապահովեն, այսինքն այդ թույլ հատվածները, էլի մեքենան դրսից մոռացա ցույցն, այսինքն այսպես չգիտեմ կադրով կերևա թե չէ, բայց բավականին լայնը սովորական 140-ից, որովհետև այստեղ սրահի ու հարմարավետությանը ընդհանրապես ձեռք չեն տվել, համարյա գրեթե ձեռք չեն տվել զրահապատ ստեղծելու համար էլի, ու ինչ լայնացրել են, դեպի դուրս են լայնացրել, հասկացաք չէ, սենց մեքենան ուռել է ուղղակի էլի, որ ներսը ոչ մի կոմֆորտ չտուժի, բան չանի, ու այն շատ կարևոր մարդիկ, ովքեր նստած են հետևը եւ շամպայն են խմում, իրանց չնեղի, որ ինչ որ փոքր մեքենայի մեջ են, ու ամեն ինչ լավ լինի, անվտանգ գնան հասնեն տեղ, բավականին երկար խոսեցինք, դեռ չենք վարել այս մեքենան, բայց կարծում եմ այս այն մեքենան չէ էլի, որ տենց պետք է սենց անընդհատ սենց վարես, վարելուց խոսես բան, ու հասկանաս ինքը ինչ ձևա իրան պահում, որովհետև այս մեքենան ինքը իրանով արդեն սենց մեծություն է, բայց մենք իհարկե կվարենք նրան, մեծություն է, ու
Ամենահետաքրքիրը այս մեքենայի վարելու այնա, որ պատկերացնում ես, որ դու վարում ես 4.2 տոննա քաշ ունեցող մեքենա, հա, որը բավականին լավ գնում է, ճիշտ է, շարժիչը մեծ է, 6 լիտր է, համարյա 400 ձիավոր չի հասնում 400-ի, բայց այս մեքենան իսկապես տանում է, սենց այդ քաշը տանում է, ու չին է, ճիշտ է, ինքը շատ ծանր է, չես համեմատի ինչ-որ սպորտային մեքենաների կամ այն թեթև նոր բիզնես կամ լյուքս դասի մեքենաների հետ, բայց գնում, այսինքն յուրաքանչյուր վատ դրությունից հաստատ կարաս փախնես այս մեքենայով, էլի։ Այս մեքենան շատ-շատ ասիրվել բոլոր շատ մարդկանց կողմից, մարդիկ կան, որ չեն սիրում, բայց հիմնականում արտաքին տեսքի համար, որովհետև դու ասում ես, դե շատ մեծ է, բան ծանր է, եսիմ ինչ է, բայց բոլոր այն մարդիկ, ովքեր ինչ-որ խառը մութ գործերի մեջ են եղել ժամանակին, այն մանավանդ 90-ական թվականներին, հետ խորհրդային տարիներին, չգիտեմ, ինչ-որ վտանգավոր մարդիկ են, մարդիկ, ովքեր իսկապես անհանգստացել են իրենց կյանքի համար, շատ գնահատել ու սիրել են այս մեքենան, որովհետև իսկապես այս մեքենան կյանքեր է փրկել ու շատ-շատ կյանքեր է փրկել։ Նայեք, այս նոր մեքենաների մեջ ինչ կա, ինչ նոր, ոչ թե նոր, այլ այն, որ ինչով, չգիտեմ, հայտնի են լինում այդ մեքենաները, բան մանավանդ այս նոր S կլասերը, օրինակ, որ հետևը նստած, չնայած հիմիկվա շատ-շատ այս լյուքս դասի մեքենաներ ունեն այդ հնարավորությունը, որ հետևը նստած կոճակը սեղմում ես, այս դիմացի ուղևորի նստարանը ծալվում է, գալիս է առաջ, որ հետևի նստածը հարմար նստի, այստեղից էլ է նույն բանը լինում, այս մեքենայի վրա կա, ու դա եղել է 91 թվականից, պատկերացնում եք, 1991 թվականին կար նենց բան, որը հիմա տեղադրում են 2021-2022-ների մեջ, ու ասում են, ոհ, դեզեք ինչ լավ բան ունենք, մի որոշ ժամանակ առաջ նկարել ենք 2022-ը, հիշեք, բավականին երկար խոսեցինք այդ ֆունկցիայից, այնքան բան կա այս մեքենայի վրա, որ նոր մեքենաների վրա, նոր արտադրության մեքենաների վրա, էլի կա ու համարվում է տենց հոդ է, տես ինչ ֆունկցիաներ ունի, ինչ հետաքրքիր օպցիաներ ունի, ոչ մի նոր բան չեն հորինել, ոչ մի նոր բան չեն ստեղծել, մենակ չգիտեմ, մի ինչն են նոր ստեղծել, հա, մուլտիմեդիա համակարգ, խնդիր չկա, մեծ մոնիտոր, ինչ-որ touch screen, դե տեխնիկականից չեմ ասում, ասենք փոխանցումա տուփ կամ շարժիչի աշխատելու եսիմ ինչ, չգիտեմ, մերսումները ունի, հետևնել, դեմնել, մերսման համակարգերը կան, կլիմատ կանտրոլ, 4 գոտի, այսինքն հետևնել 2 գոտի, դիմացնել 2 գոտի, վարակույրներ, ամենահետաքրքիր նստարաններ, չգիտեմ, ինչ կա այս մեքենայի, ինչ կա նոր մեքենաների վրա, որ այս մեքենայի վրա չկա, էլ եմ ասում, չհաշված ինչ-որ մուլտիմեդիայի հետ կապված բաներ, ու չհաշված միլիոնավոր այդ բլոկերը, որը 2 օրը մեկ փչանում են ու ամեն մեկը արժի 1000 դոլար, չգիտեմ, ես ընդհանրապես իմաստը չեմ հասկանում այս նոր մեքենաների, ու այն մարդիկ, որ ասում են, դե չէ, դե հին մեքենան, դե լավ, դե ինչ է, 25 տարվա մեքենա է, 30 տարվա մեքենա է, 30 տարի առաջ ամեն ինչ եղել է մեքենայի մեջ, ու ոչ մի բան չես կարա գտնես, որ նեղի, որ այս մեքենաների մեջ նույնիսկ հետևը եղել է ֆաքս, պատկերացնու եք, այստեղ եղել է հեռախոս, հիմա չկա, հետևը եղել է ֆաքս, հետևը կա հատուկ սենց դարակներ, բան պահոցներ կա, բան կա, հետաքրքիր, հետ էլ հեսացույնից գտամ, նոր GPS-ի մասին էի մտածում, որ իբր այս մեքենայի վրա երևի GPS-ը չկա, բայց կա, ասեմ ինչի, որովհետև այս կոճակը, կարմիր կոճակը սեղմելուց, ոչ միայն է տենց ինչ-որ սենց փրփրա եսիմ ինչային բաներ են տեղի ունենում, այլ նաև Հայաստանի, Վրաստանի, Ադրբեջանի, այ Ռուսաստանի չգիտեմ, բայց մեր տարածաշրջանի, որովհետև այս մեքենան արտադրվել է հատուկ պատվերով, այսինքն սպեցզակաս արտադրվել է հենց Հայաստանի համար, ու այս մեր տարածաշրջանի բոլոր այդ այիններին, կարելի ասել, հա, փրկարարական ծառայություններին գնում է հաղորդագրություն, որ այս մեքենան մի բան ինչի հասեք, փրկեք,
մարդ հավատացել։ Ինչ չկա այս մեքենայի վրա, ես հետ եմ ուզում հասկանամ։ Անվտանգության բարձիկները կան, նույնիսկ կողային, էլի եմ ասում, առաջին անգամ այս մեքենայի վրա տեղադրվել, հորինել, հայթայթել են ու այս մեքենայի վրա են տեղադրել S600-ի կողային անվտանգության բարձիկները։ Դե հարմարավետությունից կարծում եմ կարելի է չխոսել, որովհետև հարմարավետությունը այն ամենաբարձր մակարդակի վրա է, մանավանդ այն ժամանակների համար 90-ական թվականների, որովհետև հա, բնական է, ասենք, փափկությունը ու հարմարավետությունը կարող է չհամեմատես, ասենք 222-ի հետ, որովհետև դե հա, հասկացանք, տեխնոլոգիայա, նոր այնտեղ մեղմիչներ, նոր կայունարարներ, չգիտեմ, էլ ինչ ասեմ, որ ասենց այն լիովին լինի, ասենց ամբողջական լինի, որ վերջում այն հանգիստ սրտով, հանգիստ խղճով, ասենց կարողանամ ասել, էսեիք ուզում, հա, էսեիք ուզում, դե ունեցանք, ով չի հասկանում ինչի մասին եմ խոսում, ասեմ, բավականին երկար ժամանակ YouTube-ում բավականին շատ մարդիկ, ավտոսիրահարներ պնդում էին, որ մենք անպայման պետք է նկարենք 140 ու ասեմ ինչը շատ լավ միտք էր, որովհետև դա մեզ ստիպեց, որ մենք փնտրենք ու գտնենք Հայաստանում, Հանրապետության ամբողջ տարածքում գտնվող ամենալավ 140-ը, որովհետև ես սրանից լավը չեմ տեսել նախ, երկրորդը չեմ էլ պատկերացնում, որ կարա լինի, հա, կարող է լինի, ասենք, չգիտեմ, Brabus 7-3-ը, որը չկա այդ մեքենան ու աշխարհի չափ թանկ է։ Ես ուղղակի վախենում եմ պատկերացնեմ, որ հանկարծ աստված չանի, բայց ասենք այս մեքենայով ինքնես ինչ-որ ավտոպատահարի մեջ, ես ուղղակի խղճում եմ այդ դիմացի մեքենային, 4.2 տոննա, ասենց յա, մանավանդ հիմիկվա մեքենաները, թեկուզ նույն էս կլասերը, ասենք պատկերացնում եք 222 են բարակ, ասենց բարակ թափքով, թեթև, սիրուն, ասենց փուպուշ, ու 4.2 տոննա, արի 140, ընդհանրապես 140-ը առանց էս B7 կոմպլեկտացիայի, այսինքն առանց էս զրահապատման, էլի բոլորս էլ գիտենք, որ խայտառակ պինդ, խայտառակ ծանր ու հզոր ու չփչացող շատ որակով ավտոյա։ Մինչև հիմա, նույնիսկ այն, որ ասենց շատ երկար տանջում է, ես չգիտեմ ինչ տիպի պետք է մեքենա չսիրել, ինչ տիպի պետք է տանջել այդ մեքենային ու չհետևել, որ շարքից դուրս գա, էլի 124, 140, նույնիսկ այն փոքրիկ 190-ները, եթե կհիշեք, դրանք էլ բավականին լավն էին, բայց դե լեգենդները 140-ն ու 124-ն են։ Ու մի հատ շատ ճիշտ խոսք կա, որ ասում են, սկզբում դու ես աշխատում անվանդ վրա, այսինքն համբավի վրա, հետո համբավը սկսում է աշխատել քո վրա։ Սա շատ վառ օրինակ է այս կլասերի պարագայում, 140-ը հանեցին, 140-ից հետո ինչքան էլ անվորակ այս կլասեն հանում, սկսած 220, 221, 222, հեսա մի հատ 223 կմոգոնեն, հա, ինչքան էլ անվորակ բան հանում են, մեկը այս 140-ի այդ շորշոփի տակ կարելի ասել, մարդիկ սիրում են, մարդիկ առնում են ու այսօր S կլասը կարելի ասել սեգմենտի ամենավաճառվող, ամենասիրված, ամենահայտնի մոդելն է, կարելի ասել բոլորն էլ գիտեն S կլասը, ինչքան էլ մեքենայից հեռու մարդ լինի։ Լավ, հիմա իջնենք, նստենք հետևը, որ հետևի հարմարություններին ծանոթանանք, տեսնենք 150 կիլոգրամ, տեսնենք այդ ինչ կա, այդ ինչ չկա այս մեքենայի վրա, գնանք փնտրենք, ինչ չկա այս մեքենայի վրա, ահա, անցնենք երկրորդ ամենահետաքրքիր հատվածին այս մեքենայի, հետևի մասը,
Ուրեմն, բնականաբար դե չէր կարող չլինել, վայ, նայեք, շարժական նստարաններ, բայց մի րոպե, մի հատ սկզբից հիմը շարժենք. Այսպես, հա, մեջքը պարկացնում ես, հետո տակը գնում է, ահա. Հոր, օխ, 222 Mercedes-ի հաճույքները ինքը մեզ թույլ տալիս, խնդրեմ. Դիմացի նստարանը գնաց, ծալվեց, այս գլխի հատվածը բարձրացավ, վիճավ, մի խոսքով լրիվ նույն բոլոր հնարավորությունները, ինչը ունեն նոր մեքենաները. Տակացվող նստարաններ բնականաբար, սա վարակույրն է, այստեղ սենց դարակներ, Prada, Armın kakal, Darakov, Ester, Miter, Ka, Ahot. Aha, hanım. Ha, inç var sen. Yesim inç denelu hamura. Çünkü de inç kayla stekte kabarır, bayt hamen ende pes. İman karel ya. Büyük kakan, armar uçunler. Optiçka. Şat harmara hetebe. Շատ գեղեցիկ, մանավանդ այն ժամանակների համար։ Ճող, ճողություն, ամեն ուրեք, շատ հարմար, այստեղ մերսման համակարգի ես, կոճակներն են, ինչ-որ ռեժիմներ են երևի էլի։ Գնանք տեսնենք կապոտի տակ ինչ կա, ու տեսնենք կապոտը կարողանում ենք ընդհանրապես բացել, թե չէ։ Ահա, խնդրեմ, նայք ենքան ծանր է կապոտը, որ այստեղ երկու ամորտիզատորը դրված, ընդհանրապես Մերսեդեսին է, ինչքան հիշում եմ, չի ունենում ամորտիզատորներ, ունենում է կողքի միայն այդ զսպանակային սիստեմը. Ահա, մեր 6 լիտրանոց շարժիչը, ու ընդհանրապես այս հզորություն, այս 4.2 տոննան տանող ագրեգատը. Ու շատ լավ կատարում է իր այդ առաքելությունը։ Ճիշտ ասած, քանի որ երբեք մինչև այս մեքենան, երբեք 140-ին սենց մոտիկից չեմ տեսել առանձնապես, սենց չեմ շփվել իր հետ էլի։ Չգիտեմ ինչն է ուրիշ, սովորական 140-ից տեղերը տեղափոխված, ինչը որտեղ է տեղադրված, օրինակ, ահա, ապակիների լվացման այդ փականը էստեղ է։ Չգիտեմ 140-ի մոտ ոնց է սովորականինը։ Մի խոսքով այսենց հետաքրքիր բաներ, այսենց լավ մեքենաներ արտադրել է ժամանակին աշխարը։ Ինձ թվում է սա դաս է եղել Մերսեդեսի համար, սա և 124-ը, որովհետև այս մեքենաները, որ արտադրել են, ինձ թվում է իրենց պահեստներում այնքանը մնացել մինչև այսօր այդ պահեստամասերը, որ չեն վաճառվել, մինչև այսօր չեն վաճառվում, ասել են՝ «Յա, հո դուք գիշ չեք, ինժեներներին գործից երևի հանել են, ասել են՝ «Էլ տենց բան չանեք», նորերին բերել են ու ամեն ինչ ստացել են նենց, ոնց որ այսօր ունենք»։ Լավ, հիմա այդ բեռնախցիկը տեսնենք։ Սովորական բեռնախցիկ, բավականին լայն, բավականին նորմալ, բայց այստեղ կա մի շատ հետաքրքիր բան, որի մասին քիչ առաջ ես խոսում էի։ Ահա այստեղ տեղադրված է այն բալոնը, որը փրփուրալցնում մեքենայի մեջ ու մեքենայի կողքերը, երբ վտանգ է լինում։ Ահա այստեղ է թաքնված ու երբեք չեն օգտագործել, հիմա չգիտեմ այսքան տարի անց ինքը ընդհանրապես աշխատունակ է, թե չէ, բայց դե։ Ամենայն դեպս ունենք։ Եկեք մի հատ էլ հետևից, նայեք հետևի ապակուն, այս հրա մասին է ասում, վիզուալ այնպիսի տպավորությունը, որ փոքր է ապակին, նույն էլ դիմացի ապակին, դիմապակին, վիզուալ, որ նայում ես, ոնց որ փոքր լինի, բայց փոքր չէ, ինքը ստանդարտ չափի է, ուղղակի մտցրած է, ինչպես արդեն ասացի, այդ արանքները։ Սա է 140-ը, այ սա է իսկական Mercedes S-կլասը, այն Sonderklasse է, որ գերմանացիք ասում են, Sonder, թե Sonderklasse է, իսկական կառավարական, այն լուրջ մարդկանց համար արտադրված B7 140, իսկ թե
ինչ քննադատություն են արել այդ քթի մազ քննադատները, այն մարդիկ, ովքեր չեն իմացել, էլ ինչ կարելի ասել այս մեքենայի մասին վատ, մտածել են շատ երկար ու ասել են, այս մեքենան վատն է, որովհետև գերհագեցած է, շատ ճոխ է, այսինքն գերճոխ մեքենա է, տենց ոնց կլինի, պատկերացնեք, ուրիշ բան չեն ունեցել ասելու,